Kalıvır bir çayımı kesim alım. Ez banastet kaçık kira kesim. Dük mi aşka? Bir öpe. Ez banastet kaçık kira kesim. Ba du öpe. İmailasma dulla banastet kaçık kira kesim. Bakın barışta bakın gidin çarın gidin keşi çarın. Ay dikin angıra git ez du akı. Du git çes karta çes mega vur. Banastet ma. Argümem zirkir. Ba du inci harçunum ez nerogutsun. Argümem. Ez nerkayaca du öpe. Ba du inç iran kunez ez du meyat ներկայացի ով է Բոլորովին շատերին է հետաքրքիր որ դուք այդ տիպի մարդիկան ճանաչում են ինձ Բոլորը պիտի ճանաչեն թե սաղի ձեռով բարեկամ ճանաչեն Մարդուն իր ստեցագործունով են ճանաչում ոչ թե չեմ ոգևորվում ճիշտ եմ խոսում Բոլորը հերացեք Բոլորը հերացեք հերացեք Էսա բոլորը հերացեք Թողեք իրան մենակ ինչ ուզում է խոսում հերացեք ճիշտ եք Թողեք գնացեք Հավարանք գնացեք Ne aramare, ne gelatse, ne gelatse, gikorne aranız amboy. Gikora ilk de. Gikora çavatalı, hiç olmaz ki. Hiç olmaz ki. Hiç olmaz ki. Hiç olmaz ki. Hiç Առելի զանգակատու այ գիքոր դրանը բացում է խուլիգան այ գիքին ես նամի չխապտում ես որտե հիմա տղամարդն է ես քո տղամարդավարի ես ես ասեմ գանուցիկի չխապտում ես բազատը վզի քեղտե ո՞ւմ է քեղտես այ գիքոր ահա ողորմելի դասվել են դու մարդուց սարկել ես հալած դրամարը լտես ես ավելի բանալի քոսիկ ես քո մարդա քո մարդա Կարմեր ամեք դու ես կարմեր մեկ էլ քո մարդ։ Հենա կարմեր մի քոր մա ոչխանների։ Դե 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 դե